Այո, ես հավատում եմ։ Ես կերել եմ, այո, կերել եմ, աղի բլիթ։ Ու տեսել եմ իմ ամուսնուն 44 տարի առաջ։ Շատ երջանիկ, սիրով, լավ, համերաշխ ապրում ենք։ Ես հավատում եմ աղի բլիթի։ Չգիտեմ։ Կերել եմ փոքր ժամանակ, ճիշտ ասած, 12-13 տարեկանում զուտ հավեսի համար։ Իրականում ինքը շատ գեղեցիկ տոն է, Սուրբ Սարգսի տոնը։ Ես իրան շատ եմ սիրում, ընդհանրապես հայկական շատ տոներ կան, որ իրոք արժանի են գնահատանքի, հարգանքի։ Բայց ես զուտ իրան որպես այն սիմվոլիկ տոն եմ էլի սիրում։ Կարող է փորձեմ, բայց այդքան չի հետաքրքրում։ Հավատում եք ոլորը։ Իհարկե։ Ինչ որ չափով, այո։ Առաջին անգամ եք ուտելու, բայց ես հա։ Երկրորդ։ Ճիշտ ասած, ես հավատում եմ, բայց կերել եմ, մի կերպ դիմացել եմ ամբողջ գիշեր, բայց ամուսնուս չեմ տեսել։ Բայց ամուսնացած եք։ Ամուսնացած, 63 տարեկան, 6 թոռնիկների տատիկ եմ։